Աշխատանքային օրենսգիրքը հստակ սահմանում է, որ շաբաթական 40 ժամից ավել աշխատաժամանակ չի կարելի սահմանել աշխատողի համար։ Որոշ դեպքերում կարող է բացառության կարգը լինել 48 ժամ, բայց դա հստակ պետք է սահմանված լինի, ինչու եւ երբ։ Օրենսգիրքը ըստ էության ինչի համար է սա նախատեսում, շատ պարզ պատճառով, որ աշխատողները ոչ միայն պետք է աշխատեն, այլ նաեւ պետք է հանգստանան, եւ լավ աշխատելու համար պետք է նաեւ հանգստանան։ Ուստի օրենսգիրքը սահմանել է, որ 40 ժամ, նպատակը ունենալով նաեւ թույլ չտալ շահագործում աշխատողների աշխատավայրում։ Ես ունեմ ծանոթներ, ովքեր շատ հաճախ բողոքում են, որ իրենք շարունակում են աշխատել, չնայած այս աշխատանքային ժամը ավարտվել է, բայց նաեւ ցավոք պետք է ասեմ, որ դեռևս չեմ հանդիպել դեպք, որ ինչ-որ մեկը ավելի կոնկրետ քայլեր ձեռնարկի նման դեպքում իրավունքները պաշտպանելու հետ կապված։ Ես գիտեմ, որ լոկալ լուծումներ տրվում են, օրինակ աշխատողներ կան, որոնք լավ գիտեն իրենց արժեքը որպես աշխատող, իրենց դիրքի հետ կազմակերպությունը, հստակ ասում են, որ ես ավել չեմ աշխատի։ Եթե կաշխատեցնեք ավել, վճարեք ինձ համար, այդ ավել աշխատելու համար, որ օրենսգիրքը թույլ տալիս է արտաժամի աշխատեցնել, բայց ոչ ավել քան 4 ժամ շաբաթական, եւ դրա համար պետք է վճարվի անձը։ Բայց շատ են դեպքեր, երբ իսկապես աշխատացնում են եւ ոչինչ չեն վճարում։ Կան, բայց աշխատողները վախենում են բողոքել, ինչ որ գործում քայլի է դիմել, քանի որ նրանք վախենում են, որ կկորցնեն արդեն եղած աշխատանքը։ Մի աշխատանքային օրենսության խախտման համար պատիժ, ընդ որում առաջին անգամ նախատեսում է նախազգուշացում, երկրորդ անգամ նվազագույն աշխատավարձի հիստապատիկի չափով դուգանք։ Բայց պրակտիկորեն ես իրականում չգիտեմ նման դեպք։ Կարող է եղել, ես չեմ հանդիպ, բայց դա մի խնդիր կա։ Աշխատողը պետք է կարողանա ապացուցել, որ ինքը արտաժամի աշխատել է։ Դա այդքան հեշտ չի։ Հասկանեք, որովհետև եթե քո մուտքն ու ելքը գործատուի մոտ հաշվառվում է եւ մատյանները պահվում են, հնարավոր է ապացուցել, բայց շատ գործատուներ չունեն նման մուտքի եւ ելքի մատյաններ։ Պրակտիկորեն եթե նայենք, հնարավորությունը, որ աշխատողը կարող է վիճարկել, շատ չնչին 10%-ի, 15%-ի սահմաններում է։ Մի տարբերակ կա, ես խորհուրդ կտամ աշխատողներին, եթե իրականում նման դեպք հատեր ունենում, թող իրանք ինչ որ ձև փորձեն արձանագրել։ Ինչպես, կամ էլեկտրոնային փոստով նամակ գրեն գործատուին, որ տես արդեն ժամանակ անցել եմ աշխատանքի, ես դեռևս գտնվում եմ այստեղ, խնդրեմ պատասխանել ինչու, ինձ լրացուցիչ վարձատրեք, կամ նամակ գրել, որ նամակի մեջ ֆիքսվի ժամը, որ իրանք այդ ժամին դեռևս եղել են աշխատանքի վայրում։ Սրանք հետագամ նրանց հնարավորություն կտան դատական կարգով պահանջներ կասնելուց գոնե ապացուցել, որ իրանք այդ ժամին գտնվել են աշխատանքի վայրում։ Սա հնարավոր է իհարկե, ու ավելի լավ խորհրդամ միատրիած, նույն կարծիքով ավելա, բայց դա արդեն ամեկը թող ինքը գնահատի։ Եթե նման խնդիր կա եւ իրանք ուզում են հետագայում ինչ որ գործողություններ ձեռնարկեն, թող չալարեն, չզրանան, մի հատ խոսեն իրավաբանի հետ։ Իմ հետ չէ։ Ուրիշ իրավաբանի հետ, ովքեր մասնակցած են աշխատանքային հարաբերություններում։ Թող խոսեն, իրավիճակը ներկայացնեն իրավաբանի հետ, համատեղ փորձեն ստրատեգիա մշակել, ինչպես ապացույցներ հավաքագրեն, որ հետո կարողանան գործատուի գործողությունը վիճարկել, գոնե կարողանան այդ ավելի աշխատած ժամերի համար լրացուցիչ վարձատրություն ստանան, որը էլի աշխատած կարող են բարոյական եւ ֆինանսական բավարարում ինձ համար։